Einen wunderschönen guten Tag, liebe Schüler. Hoffentlich geht es Ihnen gut. Unser heutiges Thema ist Konjunktionalsätze. Այսօր մեր թեման է բարդ համատասական նախադասություններ. Եկեք տեսնենք, թե ինչպես են կազմվում բարդ համատասական նախադասությունները և ինչ են դրանք իրենցից ներկայացնում. Let's get started. We build it man konjunktionalsätze. Բարդ համատասական նախադասության կազմի մեջ մտնող նախադասությունները միմյանց միանում են համատասական շաղկապներով։ Եվ ինչպես գիտեք, համատասական նախադասությունները միմյանց հավասարազոր են, այսինքն երկուսն էլ ունեն ենթակա և ստորոգյալ, և կարող են կիրառվել առանց մեկը մյուսի, այսինքն անջատվել ուղակի վերջակետով։ Օրինակ, Kerstin ist glücklich, denn sie hat Urlaub. Kerstin-ը երջանիկ է, քանի որ արձակուրդ ունի։ Sie macht Urlaub an der Nordsee, weil sie das Meer liebt. Նա իր արձակուրդը անցկացնում է հյուսային ծովում, քանի որ նա սիրում է ծովը. Sie will den Sonnenuntergang sehen, deshalb ist sie jetzt am Strand. Նա տեսնելու է արևմուտը, դրա համար նա այժմ ափին է։ Եկեք այժմ միասին վերլուծենք այս նախադասությունները. Und, aber, denn, oder շաղկապները չեն ազդում նախադասության շարադասության վրա։ Եկեք տեսնենք, Kerstin ist glücklich, denn sie hat Urlaub. Ինչպես տեսնում ենք, Kerstin ist glücklich, կարող ենք վերջակետ դնել glücklich-ից հետո, և sie hat Urlaub. Նախադասության շարադասությունը չի փոխվել։ Հաջորդը, natürlich bin ich kein reicher Mann, aber ich kann für meine Familie sorgen. Իհարկե ես հարուստ մարդ չեմ, բայց ես կարող եմ հոգալ իմ ընտանիքի մասին։ Այստեղ տեսնում ենք օգտագործված aber շաղկապը, և ինչպես տեսնում ենք, նախադասության շարադասությունը չի փոխվել. Ich kann für meine Familie sorgen. Nehmen Sie das Zimmer für eine Nacht oder bleiben Sie länger? Դուք սենյակը վերցնում եք մեկ գիշերվա համար, թե մնալու եք ավելի երկար։ Այստեղ հարցական նախադասություն ունենք և ունենք օդը շաղկապը։ Եվ ինչպես տեսնում ենք, նույնպես նախադասության շարադասությունը չի փոխվել, իհարկե հարցական նախադասության մասին է խոսքը, bleiben Sie länger, bleiben-ը եկել է նախադասության սկիզբ, քանի որ հարցական նախադասություն է։ Paula kommt aus der Tschechischen Republik und Paul kommt aus Deutschland. Paulan Չեխիայից է, իսկ Փաուլը Գերմանիայից։ Այստեղ տեսնում ենք եւ շաղկապը։ Նույնպես շարադասությունը չի փոխվել։ Paul kommt aus Deutschland։ Կարող ենք այստեղ դնել վերջակետ եւ մյուս նախադասությունը ուղակի սկսել որպես առանձին նախադասություն։ Dann, darum, deshalb շաղկապները փոխում են նախադասության շարադասությունը։ Եկեք տեսնենք, թե ինչի մասին է խոսքը։ Es regnet, darum bleiben wir zu Hause. Անձրև է գալիս, դրա համար մենք մնում ենք տանը։ Այստեղ տեսնում ենք darum շաղկապը և darum-ից հետո bleiben by-ը եկել է նախադասության սկիզբ։ Դրան հաջորդում է նախադասության ենթական։ Հաջորդը ich brauche Briefmarken, deshalb gehe ich zur Post. Ինձ պետք են նամականիշներ, դրա համար ես գնում եմ post. Այստեղ նույնպես deshalb շաղկապը փոխել է նախադասության շարադասությունը և ինչպես տեսնում ենք gehen by-ը եկել է նախադասության սկիզբ։ Wenn es draußen kalt ist, dann ziehe ich einen warmen Mantel an. Երբ դրսում ցուրտ է, այդ դեպքում ես հագնում եմ տաք վերարկու։ Այստեղ նույնպես տեսնում եք dann շաղկապը և նախադասության by-ը եկել է նախադասության սկիզբ։ Փոխել է շարադասությունը։ Ինչպես տեսակ, darum, deshalb և dann շաղկապներից հետո նախադասությունը փոխում է շարադասությունը և by-ը գալիս է առաջ։ Որպես տնային առաջադրանք, առաջարկում եմ կատարել հետևյալ վարժությունը։ Ergänzt diesen Sätze, լրացրեք նախադասությունները. Ich war schon oft in München, Heiner war noch nicht dort. Ես հաճախ եմ եղել Մյունխենում, Heiner-ը այնտեղ չի եղել երբեք, այստեղ պետք է տեղադրեք ճիշտ շաղկապը։ Նա այս վարժությունը կատարելուց հետո կարող եք անցնել համապատասխան լինքով, որը դրված է նկարագրության մեջ, և գտնել վարժության ճիշտ պատասխանները և ստուգել ինքներդ ձեզ։ Այս դասի համար նախատեսված էր այսքանը։ Մաղթում եմ ձեզ հաճելի օր, շնորհակալ նոր։ Tschüss!